Երկու շաբաթ հարկադիր պարապուրտ պետության մասշտաբով Վրաստանը կորոնավիրուսի բռնկման երրորդ ալիքի շեմին է։ Մայիս ամսվա կեսը երկրում հայտարարվել է ոչ աշխատանքային պարետային ժամն ուժի մեջ է։ Տասից ավելի մարդու մասնակցության միջոցառումներն արգելվել են, տուգանք է նշանակվել մասսայական միջոցառումների համար տարածք տրամադրելու դեպքում։ Մասնագետներն ահազանգում են, առողջապահական համակարգը ծանրաբեռնվել է, որոշ հիվանդանոցներում մահճակալները սպառվում են, բոլոր ցուցանիշները վկայում են, երկրում վիճակը դեպի վատն է գնում։ Անցնող շաբաթվա ընթացքում օրական նոր վարակվածների թիվը 500-ից 700-ի սահմաններում էր։ Վարակի ինդեքսն աճում է, ակտիվ դեպքերի թիվը նույնպես կորոնավիրուսից բուժվողների թվում նաև երկրի վարչապետն է։ Իրակլի Ղարիբաշվիլին տնային բուժում է ստանում, իրեն լավ է զգում։ Ախալցիխյան պատվաստումից կես ժամ հետո կոմայի մեջ ընկած, ապա Թբիլիսիում մահացած բուժքույն Մեգի Բաքրաձեի գործով կեղծուցմունք տալու փաստով մեղադրանքի առաջադրվել Իմեդի կլինիկայի 3 բուժաշխատողի։ Ըստ դատախազության, նրանք քննությանը կեղծ տեղեկություններ են տրամադրել։ Մեղադրյալներն ընդունել են մեղքը, քննությունը շարունակվում է։ Վրաստանում պատվաստումն ուժի մեջ է դեռևս միայն բուժաշխատողների և 55 մարդկանց համար, գործընթացը կամավոր է նախապես գրանցումով։ Արդեն խոսվում է նաև համընդհանուր գրանցում հայտարարելու մասին, երկրում պատվաստվել է մոտ 20,000 մարդ։ Վրաստանում քաղաքական զարգացումներն առայժմ միայն դեպի փակուղի են տանում, խորհրդարանի նիստերին 60 ընդդիմադիր պատգամավորից միայն 6-ն է գալիս։ Ընդդիմությունը հրաժարվել է ընդունել ընտրությունների արդյունքները, շարունակում է պահանջել նոր քվեարկություն։ Իշխանությունն էլ նրանց մեղադրանքը համարում է անհիմն, ասում, որ նոր ընտրությունների հարցը մեկ ընդմիշտ փակված է։ Նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին ասել է, որ քաղաքական կողմերը բավարար համարձակություն չունեցան զիջումների գնալու համաձայնել Եվրամիության առաջարկներին, որոնք կօգնեին հաղթահարել քաղաքական ճգնաժամը։ Վրաստանում գնաճի տեմպերը չեն նվազում, լարին դոլարի նկատմամբ շարունակում է արժե զրկվել, մթերքի գները նկատելիորեն աճում են, մարտ ամսին ավելի քան 7% գնաճ է գրանցվել։ Թանկ են վաճառվում առաջին անհրաժեշտության մի շարք ապրանքներ, թանկացել են բենզինն ու կոմունալ ծառայությունները։ Վրաստանի քաղաքացիները հնարավորություն ունեն օրինական հիմքերով աշխատանքի անցնել Իսրայելում, դիմումին դրական պատասխանի դեպքում քաղաքացին կկարողանա 1 տարի օրինական ապրել ու աշխատել Իսրայելում, Թելավիվը պատրաստ է 1000 աշխատող ընդունել Վրաստանից։